Բարի երեկոս, ելի հեռուստադիտողներ, եթերում են խաչմերուկ հաղորդաշարը Սվետլանա Բոստոյանի հետ։ Վերջապես Լոս Անջելեսում է երկար սպասված երգիչ, սիրված երգիչ Ռազմիկ Ամյանը, իսկ առիթը հիանալի է նոյեմբերի 1-ին տեղի ունենալու Կոդակ Այժմյան Դոլբի թատրոնում Ռազմիկի մենահամերգը, եւ այս շաբաթ ես հյուրընկալել եմ երգչին, ինչպես նաեւ մենահամերգի գեղարվեստական մասի ղեկավար Գրիգորի Ալոնցին, այնպես որ մնացեք մեզ հետ, այս պահին դիտենք Ռազմիկի ժամանումից կադրեր, այնուհետեւ վերադառնանք։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այս պահին դիտում են մեզ։ Մենք գտնվում ենք Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանում, որտեղ քիչ անց Հայաստանից կժամանի սիրված երգիչ Ռազմիկ Ամյանը։ Ահա դուք արդեն տեսնում եք, օդանավը պատրաստվում է վայրեջքի, եւ այստեղ Armenian Entertainment Production-ի ողջ ազնակազմը ուրախ եւ բարձր տրամադրությամբ պատրաստվում է դիմավորել մեր սիրված երգչին։ Իմ կողքին է Գրիգորի Ալոնցը, ում բոլորը շատ լավ ճանաչում ենք եւ գիտենք, M-Dance Studio-ի գեղարվեստական ղեկավար։ Նա այստեղ որպեսի դիմավորի Ռազմիկ Ամյանին, եւ ես մեծ սիրով ուզում եմ լսել քո ողջունի խոսքը։ Նախ շատ ուրախ եմ, որ Ռազմիկը գալիս է, եւ մենք վերջապես հնարություն ենք ունենալ աշխատել իրար հետ, եւ համերգը հույսում շատ մեծ, շատ հետաքրքիր համերգ է լինելու պարերով եւ մնացած իր շոու ծրագրերով։ Ժողովրդը գարդեն կտեսնի։ Լավ, հետաքրքիր է Գրիգորի, ինչ անակնկալ ես մատուցելու Ռազմիկին, երբ որ ինքը ժամանի միացյալ նահանգներ։ Այդ անակնկալը մենք կմատուցենք Ռազմիկին նոյեմբերի 1-ին համերգի ժամանակ։ Հուսով ենք, որ նրան շատ դուր կգա դա։ Համոտիկ մոտիկ եմ ես ողբոր ասեմ սիրում եմ քեզ մնա կողքիս մի քիչ ես խովդ հիանա Ռազմիկ Ամյանն արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում է ում սիրով ողջունում ենք եւ բարի գալուստ ենք մաղթում Շնորհակալ եմ ես ելեմ բոլորիդ ողջունում Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել որ այսքան sense իմ հարազատներով հավաքվել եք ժամանակ դեր դրամադրել եք եկել եք դիմավորելու շատ ուրախ եմ որ այստեղ եմ այն բոլորի նպատակների համար ինչի համար այստեղ եմ հույսում եմ որ շատ լավ ալինելու Միանշանակ շատ լավ է լինելու։ Ահա մեզ մոտեցավ նաև Ռազմիկ Ամյանի համերգի կազմակերպիչը Ռաֆայելը, ում նույնպես ողջունում ենք։ Շնորհակալություն, ես ողջունում եմ նաև Ռազմիկ Ամյանին։ Բոլորին սպասում ենք նոյեմբերի 1-ին Dolby Theatre-ում, հոստանում ենք լավ երեկո։ Ռազմիկին ճանաչողներին ստումա բոլորը գիտեն, թե ինչ ակտիվ ու տաղանդավոր մարդ է Ռազը։ Այո, բոլորս էլ գիտենք, աննախադեպ շոու ծրագրով համերգ է սպասվում նոյեմբերի 1-ին, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, բոլորդ շտապում եք առնել տոմսեր եւ ներկա գտնվել հենց այդ համերգին։ Մենք շատ ենք սպասում քեզ, անհամբեր սպասում ենք եւ ես մեկ անգամ ողջունում ենք քեզ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու կուզեի քո խոսքը լսել համերգից առաջ, մենը համերգից առաջ բոլոր նվիրված բոլոր այն մարդկանց, ովքեր ապրում են այստեղ, սիրում են քեզ եւ գնահատում են քո արվեստը։ Առաջնահերթ կցանկանամ, որ սաղի դրամատուրգությունը լավ լինի, որովհետև թե համերգի հետ կապված առհասարակ Ամերիկայում բնակվող հայությանը ուզում եմ, որ շատ լավ լինեն։ Շատ-շատերի գիտեմ, որ իրենց հայրենի օրանը թողել եկել են այստեղ, ուզում եմ, որ ամեն ինչ իրենց սրտով լինի, հետ եմ ցանկանում։ Աստված բոլորիս պահապան լինի ու բոլորին լավ դրամատուրգություն եմ ապացուցում, այն ինչի համար եկել եմ, նորից եմ կրկնում, փորձելու եմ ամեն ինչ անել, որ արդարացնեմ բոլորի սպասելիքները, լավ ուրախանան։ Այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, բոլորից սպասում ենք նոյեմբերի 1-ին Ռազմիկ Ամյանի մենահամերգին, որտեղ տիրելու է միմիայն բարձր դրամատուրգություն եւ անմոռանալի պահեր։
հենց երելներս վերադարձանք, ինչպես նշեցի, իմ հյուրը Ռազմիկ Ամյանը եւ Գրիգոր Ալոնցը ողջույն։ Երկուստ էլ սպասված հյուրեր եք իմ տաղավարում, Ռազմիկը բնականաբար ավելի հեռվից է այս անգամ ժամանել, կցանկանայի ճշտել, Ռազմիկ ինչ տրամադրությամբ է այստեղ, բարի գալուս նախ եւ առաջ։ Խնդրում եմ պատմիր, ինչպես ժամանեցիր եւ արդյոք ոգևորվածությունը արդեն իսկ հասել է գագաթնակետի նախքան համերգը։ Շատ շնորհակալություն, բարի երկուսի, հեռուստադիտող։ Նախ եւ առաջ շատ ուրախ եմ, որ քո հյուրն եմ։ Ասեմ, որ Սվետլանայի հետ մենք համագործակցում ենք երկի առիթով։ Շատ լավ տրամադրվածությունս, մի նպատակ կա, դրա համար եմ այստեղ եւ ուզում եմ նախ եւ առաջ շնորհակալությունս հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր այս գործով են զբաղված, սրտացավոր են, կազմակերպում են համերգի հետ կապված ցանկացած խնդիրներ, կամ այդ ամեն ինչ շտկվում է իմ աչքի առջե եւ առհասարակ մինչեւ իմ գալս ես եկա, տեսա, որ ամեն ինչ նորմալ է։ Ավելի եմ ոգևորվում դրանից, մի քանի օր է արդեն փորձերը ինչ կան այստեղ իմ ընկերների հետ փորձում ենք եւ շատ ուրախացնում է ինձ այդ փաստը, շատ ոգևորում է եւ շատ պատասխանատու է ինձ համար այս համերգը։ Ես տեսնում եմ, որ հիանալի թիմի հետ ես աշխատում, Գրիգորի Ալոնցին այստեղ բոլորն են ճանաչում եւ կարելի ասել ոչ մի համերգ առանց նրա մասնակցության այստեղ չի անցնում, գրեթե բոլոր համերգները դրանց շատ ուրախ եմ, որ պետք է համագործակցենք ընկերոջս հետ, Գրիշի հետ, շատ ողջունելի է այն գործը, որ իրանք անում են, երեխեքը շատ հիանալի են պարում երկերի տակ, ես երեկականատես եղա փորձերին։ Ասեմ, պատիվը մենա, որ աշխատում ենք Ռազմիկի հետ, քանի որ Ռազմիկը այն երկիշներից է, որոնք որ ուրախություն են բերում, այսինքն իր մուտքով իր գալով այստեղ արդեն բոլորի պարողների մոտ ավելի մեծ ոգևորվություն է նկատվում եւ բոլորը մեծ հաճույքով աշխատում են, ինչպես նաեւ Ռազմիկը, այսինքն մեզ հետ աշխատում է ստուդիայում եւ իհարկե պարզ է այդ աշխատանքը տալու իր արդյունքը եւ որը նոյեմբերի 1-ին հանդիսատեսը կտեսնի, ականատես կլինի։ Մեծ պատիվ է մեզ բոլորիս համար Ռազմիկի հետ աշխատելով, ասում եմ, բոլորս մեծ ոգևորություն ենք ապրում, Երանի բոլոր երկիշները նեն Ռազմիկի նման, որոնք պատրաստ են ամեն վարկյան մեզ հետ համագործակցել։ Մենք որ իրար չգովենք, ինդերները բերի մեզով պետք է գովենք։ Ես վստահ եմ, որ հնչած բոլոր խոսքերը անկեղծ են, երկուսիդ աշխատանքն էլ մշտապես հանդիսատեսը եւ հեռուստադիտողը սիրել եւ գնահատել է։ Փաստորեն Endan Studio-ն այդ օրը երեկոն ավելի շոու ծրագիր ավելի հետաքրքիր է դարձնելու։ Կնշեք, խնդրում եմ, որ երկերն են, որ երկերի հնչողության ներքո են պարելույսաները, եթե կարելի է այդ գաղտնիքը բացել։ Ասեմ, բացի Endan-ից նաեւ լինելու է Հայաստան ստուդիան, Հայաստան Dance Studio-ն եւ նաեւ լինելու Lilia Dance Studio-ն, այսինքն ընդհանուր ծրագրի վրա աշխատում եմ ոչ միայն Dance Studio-ն, ավելի մեծ թիմ է հավաքված, քանի որ փորձում ենք այս համերգը շատ ավելի շքեղ ներկայացնել, քանի որ Ռազմիկի հետ նաեւ լինելու են հյուր երկիշները, որոնց նույնպես երկերի տակի պարելու են։ Ջիպսի երկի տակ։ Ամենակարևորը ի՞նչն էր, երեք փորձի ժամանակ, ուրեմն այն երկերը, որը պետք է երկվեին համերգի ժամանակ, իհարկե ցանկը ուղարկվելա ու երեխեքը փորձում էին, պարզվեց, որ մի երկու երգ, որը չենք նախատեսել, այսինքն համերգի շարքում չլինելու, երեխեքը էլի քրտնաջանորեն ինձ լավ բան դրել, որ ուզած չուզած պետք է անպայման գրավեն։ Հայսկապես հետաքրքիր է։ Այն հա շատ հետաքրքիր է, ամեն ինչ շատ հետաքրքիր եւ ուրախ միջավայրում է տեղի ունենում այս ամեն ինչը, որը որ նույնպես ինչպես ինքը ասաց, այսինքն այնքան ոգևորությունը շատ էր, որ երկեր կային, որոնք որ նախատեսված չէին, բայց մենք փորձեցինք աշխատել նույնիսկ դրանց վրա, առաջարկեցինք եւ Ռազմիկը մեծ հաճույքով ընդունեց այդ առաջարկը եւ որոշեց այդ օրը նաեւ այդ երկերը պետք է երգեն։ Հստակ որ հանդիսատեսը շահող է դուրս գալու, որովհետեւ ծրագիրը ավելի ընդարձակել եք, չէ՞, այս դեպքում ինչպես կարող ենք աստված, աստված թող այնպես անի, որ բոլորս ուրախ դրամատրությամբ հեռանանք, իհարկե այդ օրը, բայց մինչեւ այդ էլի աշխատում ենք, բոլորից կարևոր առողջություն լինի, լավ տրամադրություն է, ամեն ինչի ինձ թվում աստծո կամոք մենք կարող ենք խոսել նվագախմբի մասին նաև, ովքեր են այդ օրը հանդես գալու, արդյոք Երևանից են ժամանել կամ Հայաստանից, թե այստեղից են նվագախմբի։ Այո, Երևանից ուրեմն ժամանել է Խաչիկը Սահակյան, գեղարվեստական ղեկավարը նվագախմբի, Տիգրանը Սանոյան, Վարդանա Առաքելյան եւ այստեղից իմ ընկերներն ու վարպետները մեր մեծերն են մասնակցելու, բոլորին իհարկե կուզենամ նշեմ,
Վարպետ Սուրիկն է, մեր շատ սիրելի տաղանդավոր, իմ ընկերներից մի խոսքով բոլորին ես անպայման բեմից լիարժեք ձեզ ավելի կներկայացնեմ, թիմը շատ մեծ է, տրամադրվածությունը, աշխատակազմի շատ մարտական է, մնացած ամսի մեկին արդեն պարտ կլինի տեղում, արդեն շատ լավ։ Երգացանկից մի փոքր խոսեցինք, բայց ինձ հետաքրքիր, արդյոք ներառված են լինելու նոր երգեր, որոնք որ հնարավոր է մենք էստեղ դեռ չենք լսել։ Այո։ Այո։ Շատ լավ է։ Լինելը։ Տեսարիչ լավ կոնկրետ փաստանը։ Այո, լինելը։ Նոր երգեր այդ օրը կտեսնենք։ Լավ, անակնկալներից խոսենք, հա, բացի պարային կատարումների, ինչը վերջի վերջո սպասվում այդ օրը ներկայացնող հանդիսատեսին ընտեղ։ Անակնկալներից։ Այո։ Ես գիտեմ, որ գեղեցկուհի մենակատարուհին մեներկիչուի եք բերել այստեղ, խնդրում խոսեմ։ Այդ արդեն անակնկալ չի, ինչ որ չափով, որովհետև ներկայացվել են տվյալ երկիչները, բայց ինձ թվում է անակնկալ այնքանով կլինի, որ առաջին անգամ հենց կոնկրետ այստեղ ենք երգելու այդ արտիստների ներկայությամբ, այո։ Տատյանա Ռիշիտնյակ, չէ, եթե չեմ սխալվում, Տատյանա Ռիշիտնյակի հետ մենք ծանոթացանք Երևան Կիև տրանզիտի ժամանակ, դուետ արեցինք, իհարկե ինքը մենակատարն էր, այսպես եթե կարելի ասել, տաք շոկոլադ խմբի, այո, խումբը ծրվեց, ինքը մնաց, եւ պետք է ժամանի, արդեն ամսի 28-ին այստեղ կլինի, Gypsy Gitanes խումբն է, որի հետ Տաշիր մրցանակաբաշխության ժամանակ մենք դուետով ներկայացանք, ու այդ օրվանից սկսած շատ առիթներ կան, որ միասին համագործակցում ենք, ելույթ ենք ունենում, տարբեր առիթների, տարբեր ուրախ ժամանցային այդ երեկոների, էլի կան անակնկալներ, նո անակնկալ եթե հիմա ասենք էլ բնականաբար արդեն անակնկալ չի լինի։ Լավ, թույլ մի հարց տամ Գրիգորին կապված աշխատանքային process-ի հետ, այ տեսեք յուրաքանչյուր երկիչ սովորաբար ունի իր նախասիրությունները, արդյոք ռազմինգը իրեն ներկայությամբ եմ այս հարցը տալիս, ունի իր նախասիրությունները, դժվար է իրեն հետ աշխատել, թե ավելի հեշտ, easy going էստեղ ասում են։ Ոնց որ արդեն ասացի, շատ հանգիստ է ամեն ինչ ընթանում եւ շատ easy going, ինչպես որ ասեցի, ընդանում եմ ամեն ինչը ռազմիկի հետ աշխատելն էլ մեծ հաճույք է, քանի որ ինչ որ չի ընկնում, ինչ որ միտեղ չէ, սա չեմ կարա, սա կարող եմ, ինչ որ ասում եմ, այսինքն նանում է, փորձում է աշխատել եւ փորձում է ամեն ինչ հասցնել, դրա համար ես համոզված եմ, որ ամսի 1-ի համերգային ինչպես էս փորձեն են հանգիստ եւ մի քշնչով անցնում է, համոզված եմ նույնը համերգի օրը բոլորը ակնատես կլինեն եւ կվայելեն այդ մի քշնչով համերգը եւ կտեսնեն ռազմիկին նաեւ բարելու ինչ որ չեն նայել։ Ես ցում եմ հարցը եւ տեղին է շատ եւ ինչ որ չափով, եթե դու գիտակցում ես ինչ ես անում, ասենք տվյալ դպալագայում ինձ համար մի երկու օր առաջ ուրեմն հարցազրույց եղավ, հարցրեցին, որ արդյոք ես չեմ ուզում ազգային ժողովում իմ տեղը գտնել։ Ախր եթե ես իմ հետ դժվար չի լինում, այ Արթուր Գրիգորիչի խոսքերն է, Արթուր Գրիգորյանի, որ կամ ուզում ես կամ չես ուզում։ Այո։ Այսինքն ես ուզում եմ իմ սիրած գործով զբաղվեմ, չեմ պատրաստվում ընդհանրապես քաղաքականության մեջ, գիտելիքներս առաջինը թույլ չի տալիս, որ ես ազգային ժողով ոտ կգնեմ, երկրորդը ցանկություն չունեմ, զորով հասցնում եմ իմ գործս լիարժեք ձևով։ Բայց հետաքրքիր հնչած հարցեր, չէ, Ռազմիկամյանը ազգային ժողովում, մենք ուրախ ենք, որ դու քո տեղում ես, կարծում եմ, որ բեմը հիանալի վայր է Ռազմիկամյանի համար եւ սիրում է Ռազմիկամյանին բեմը։ Այսպես ակավ նշանած ենք Ռազմիկշան, որ դու արվեստի մեջ ես, ոչ թե քաղաքացիության մեջ։ Ես մտածում եմ, ես էլ եմ շահել։ Ես էլ եմ ինքս իմ համար շահել, որ լավ, Ռազմիկ, այսօր արդեն այսքան մրցանակներ ունես, այսքան անուններ քո անունի հետևից եկող տիտղոսներ կան արդեն, բավականին մեծ հաջողություններ ես հասել եւ ամենաշատը շրջագայող երկիչներից մեկն ես հայազգի։ Թույլ խնդրում եմ ես քեզ հիշեցնեմ, արդյոք երբ սկսեցիր առաջին քայլերդ, ինչպես ստացվեց, որ սկսեցիր երգել եւ կային արդյոք ընտանիքում երգարվեստի ներկայացուցիչներ կամ երաժշտության հետ կապված մարդիկ, որոնք որ հիմք հանդիսացան կամ օգնեցին քեզ այսօր հասնել այստեղ։ Շատ մերսի հարցի համար, դա իմ ամենասիրած հարցերից մեկն է, որովհետեւ շատ եմ պատասխանել, արդեն առանց մտածելու պատասխանում եմ։ Ընտանիքում պապայիս,
պապայիս կողմով պապիս երգում էր, թարեր նվագում, այսինքն շատ մեծ հագում էր այդ շատ էր սիրում երգարվեստը, տատիկս էր երգում, էլի պապայիս մաման, պապասա շատ լավ երգ է, ի միջև հիմա երբ որ ես տեսնում եմ, ասեն գիտեմ, որ բարեկամներից ասում են, պապատ ավել լավ է երգում, կանցե դու իհարկե ես դրանից լավ վատ չեմ մզգում, այսօր իմ տղաս էլա, մեծն էլա, շատ մեծ ցանկություն ունի, այո, հիմա ես ոնց որ վաղը երեխուս ասեն, պապատ ավել լավ երգում, կանցե ես կարող ա վատ զգայի, այո, մայրս դաշնակահար, քույրերս էլի օժտված են ձայնային տվյալներով, այդպես 8 տարիկանից եմ սկսել, ավելի ոնց որ ես ինձ հիշում եմ բեմից, ու մինչև այսօր, մինչև այսօր, եւ հուսանք դեռ երկար տարին է Ռազմիկ Ամյանը բեմում կլինի, իր երգով կուրախացնի իր երկրպագուներին, Գրիգոր, դե ինչ կարծում եմ, որ քանի որ այս գործով հիմնական զբաղվողը գեղարվեստական մասով դու ես լինելու, ես արդեն իսկական կալում եմ, որ Փայլուն շոու ծրագիրը ապահոված է լինելու այդ օրը, շնորհակալություն եմ հայտնում քեզ։ Կարճ դադարից հետո սիրելիներս, մեր տաղավարում Ռազմիկ Ամյանի ինտերակցիայում կլինի Armenian Entertainment Production-ի համահիմնադիր Ռաֆայել Շեկիրյանը, մնացեք մեզ հետ։ Pienso che un sogno parassino non volverà mas. Ie me pintava las manos la cara de azul. Y me improviso nel viento, rapita me llevo. Y me hizo a volar nel cielo infinito. Volando, volando, felice, me encuentro más alto que el sol. Y mientras que el mundo se aleja del paso de mí, una música dulce tocada solo para mí. Volare, oh, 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 cantare, oh, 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 nel blu, dipinto di blu, felice di stare lassù. Pienso que un sueño palacino no volverá más. Y me pintaba las manos la cara azul. Y me improviso en el viento rápida me llevo. Y me echa a volar el cielo infinito. Volare, oh, oh, cantare, oh, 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 nel blu dipinto di blu, felice di stare lassù. Y volando, volando, feliz, en el cuento más alto, más alto que el sol. Y me meto que el mundo se aleje de paso de mí, una música dulce tocada solo para mí. Oh, para mí. Volare, oh, oh, cantare, oh, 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 nel blu dipinto di blu, felice di stare lassù. Pienso que un sueño palacino no volverá más. Y me pintaba las manos y la cara de azul. Y me improviso en el viento, rápida me llevo. Y me echaré a volar el cielo infinito. Nel blu dipinto di blu,
te paso de mí. Una música dulce tocada solo para mí. Volaré, oh, oh, cantaré, oh, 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 nel blu, dipinto di blu, felice di stare lassù, nel blu, dipinto di blu, felice di stare lassù. Այժմ այս պահին ինձ հետ տաղավարում են Ռազմիկ Ամյանը եւ Armenian Entertainment Production-ի համահիմնադիր Ռաֆայել Շեկիրյանը։ Ողջույն։ Բարև Ռաֆայել, հիանալի միջոցառում եք ձեռնարկել, վստահ եմ, որ սա մեծ պատասխանատվություն է Դոլբին աշխարհահռչակ դահլիճը, ինչպիսի տրամադրվածություն կա, ինչպես ծնվեց գաղափարը եւ զգում եք արդյոք պատասխանատվությունը։ Պատասխանատվության հետ կապված խոսքեր չկան, ծանր բեռնվածության հետ կապված նույնպես։ Ամեն դեպքում աշխատում ենք օր ու գիշեր, իմ հետ միասին աշխատում են իմ ընկերները բոլոր, իմ շնորհակալությունները իմ ընկերներին։ Գաղափարը ծնվել է մեր շատ սիրելի Արմին Մովսիսյանի հետ բանակցությունների ժամանակ, երբ որ մենք դուք տեղակ եք եղել Մարտին Մկրտչյանի ներկայությամբ, այո, Թայլանդ մենք էստեղ տեղ ունեցել ապրիլի 6-ին, երբ որ եղավ գաղափարը, ծնվեց հենց այդ ժամանակ։ Ուպ, այդ ժամանակվանից հետո մենք մի փոքր դաթար տվեցինք մեզ, աշխատանքները տարվում են հունիս ամսից, ընթանում են շատ լավ, ամեն դեպքում ես գոհ եմ ամեն ինչից, ես իմ աշխատանքից ու իմ ընկերների աշխատանքից եմ գոհ, կարծում եմ Ռազմիկն է գոհ կլինի, արդյունքը բոլորս կտեսնենք ամսի 1-ին, բոլորին հրավիրում ենք, բոլորին կարող կոչ ենք անում, որ մասնակցեն, որովհետև իրականում լինելու է աննախադեպ երեկո, ծրագիրը շատ հագեցած է։ Ինքանն ասել աննախադեպ քունս չի տանում։ Մինչև ամսի 1-ը այդպես էլ լինելու է, կարծում եմ, որովհետև դա ես շատ-շատ եմ լսել այն մարդկանցից, ովքեր որ պետք է պատրաստում էին մենահամերգների նման աշխարհահռչակ դահլիճներում, որքան մեծ էր լարումը, բայց կարծում եմ, որ անմիջապես նոյեմբերի 1-ից հետո շատ մեծ բավականություն եք ստանալու եւ բոլորը շատ երջանիկ գնալու եք տուն, ինչպես նաեւ գոհացնում եմ նոյեմբերի 1-ի երեկոյան արդեն մենք այդ հաճույքը կվայելենք բոլորս միասին, երբ որ տեսնենք հանդիսատեսի շպիտները բոլորի դեմքին, ծափողջունները ու իրանց գոհունակությունը, մեզ այս պահին դա հետաքրքիր ավելի շատ։ Ռաֆայել, այնձ նաև հետաքրքրում է համագործակցությունը Gypsy Gitanes-ի և Տատյանայի հետ, ում գաղափարներ և ինչպես ստացվեց։ Գաղափարը Արմին Մովսյանի և Ռազմիկ Ամյանի հետ միասին ընդհանուր մեր քննարկումներից է սկսվել, ինչպես Ռազմիկը շեշտեց, որ Երևան Կիև տրանզիտ ծրագրում տեղի ունեցավ, դա արժանացավ եւ կնքվեց, սիրվեց հանդիսատեսի կողմից, եւ ընդհանուր քննարկումների արդյունքում մենք հասկացանք, որ մեր Ամերիկայի հանդիսատեսին ներկայացնենք այդ այն ամենը, ինչ որ սիրվելա եւ ինչը որ հաղթանակով է կնքվել, այսպես ասած։ Ահա, շնորհակալ եմ։ Ռազմիկ, այսքան շրջագայել եք, կարծես թե բոլոր հայկական համայնքներում մենամերգներ, համերգներ, կատարումներ, ելույթներ ունեցել եք։ Վերջի վերջում Միացյալ Նահանգների հայ համայնքին կարող եք տարբերակել, թե հայությունը միշտ էլ հայություն է եւ նույն կերպ է ողջունում իր արտիստին։ Իհարկե, դա էլ նշանակություն ունի, բայց ինձ թվում է ցանկացած ներկայացում կլինի, ցանկացած համերգ կլինի, ամենամեծ պատասխանատուն դա հենց արտիստն է, երկիշն է, ոնց որ դու քեզ ճանաչում են, ոնց որ քեզ արդարացրեցի, այսինքն այն մարդիկ, եթե ներկա են քո համերգին, ես այդպես եմ մտածում, իրան գիտեն ինչի համար են գալիս այդ համերգին, տեսել են, դու պետք է այդ ամեն ինչ անես, եթե ես ինչ-որտեղ դժգոհ եմ, ես փորձում եմ մաքսիմալ ձևով ինքս իմ նկատմամբ անկեղծ լինեմ ու ասեմ, որ դա ինձանից է։ Ահա, հանդիսատեսը ամենտեղ էլ նույնն է իմ կարծիքով։ Հանդիսատեսի արձագանքը ամենահանգիստն է, այո։ Եթե հայ հանդիսատեսը, ինձ թվում է ամենտեղ էլ նույնն է, նո կան իհարկե տարբերություն։ Կա։
Այստեղ օրինակ ես նկատել եմ, որ շատ ավելի մեծ կարոտով եւ սպասումով են սպասում Երևանից ժամանած, Հայաստանից ժամանած արտիստների համերգներին, որովհետեւ կարծես հայրենիքից շունչ են բերում այնտեղից։ Հիմա վստահ եմ, որ նույն իրարանցումն էլ քո համերգի ժամանակ է տեղի ունենալու, այդ մասին կարծում եմ կփաստի Ռաֆայելը, լսել եմ, արդեն լուրեր հասել են ինձ, որ Տոմսար քղերում իրարանցում է Ռազմիկամյանի մենա համերգի հետ կապված։ Կարող ես արդյոք մեզ ներկայացնել մոտ արդյոք ինչ վիճակում է այժմ այդ ամենը գտնվում, կհասցնեն արդյոք մեր հեռուստադիտողներն էլ մասը զբաղեցնել այս հրաշալի շոու ծրագրի։ Քանակի քիչ է մնացել արդեն, ոչ մի բան չեմ կարող ասել։ Կարծում եմ, որ սա նշանակում է Սիրենես, որ պետք է շտապեք, որովհետև նոյեմբերի 1-ին հաշված օրեր են մնացել, աշխատանքները, ինչպես խոսեցինք, արդեն սկացինք, որ եռում են, շատ մեծ աշխատանք է տեղի ունենում, մեծ աշխատանքային թիմ է աշխատում այս մենահամերգի հետ կապված, եւ վստահ եմ, որ արդյունքը պիտի որ դրական լինի, բոլորս վստահելու եւ համոզվելու համար պետք է ներկա գտնվենք նոյեմբերի 1-ին Կոդակում, մեզ շատ ավելի հայտնի Կոդականունը մնացել է մեր սրտում, այժմ Dolby թատրոն է, մենք սիրում ենք այդ թատրոնը ինչ անունով էլ լինի, որովհետեւ աշխարհի լավագույն արտիստները այստեղ համերգներով են ներկա գտնվել եւ այժմ էլ մեր հայազգի արտիստներն են գրավում այս հրաշալի գեղեցիկ բեմը։ Ես ինչ կարող եմ ասել, Ռազմիկ, վստահաբար հաջողվելու է համերգը, իմ կողմից էլ եմ հաջողություն մաղթում այս համերգի հետ կապված, մի փոքր էլ խոսենք հետագա ծրագրերից, լավ, որովհետև նոյեմբերի 1-ին շատ քիչ է մնացել արդեն օրեր անց լինելու է պատմության էջերից մեկը, ինչ ծրագրեր ունես հետագայում։ Հետագայում նոր ձայնասկավառակ, նոր տեսահոլովակներ, փորձեմ ավելի ակտիվ լինեմ, ինչի փորձեմ, որովհետև շատ ծանրաբեռնված էր այս տարի համերգների շրջագայության հետ կապված, ձայնասկավառակը արդեն երևի թե մի քանի ամսից կամ ավելի շուտ կլինի, տեսահոլովակներ, համերգներ, նույն ձայնասկավառակը ֆռացնում ենք, այնպես ասած ժողովրդական հերթականությունը նույնն է, երկերը նոր են, արձագանքները վստահաբար նոր են, իսկ նկատում ես արդյոք հանդիսատեսի փոփոխություն, տարիքային փոփոխություն, այ օրինակ ինչ տարիքային խումբ ես ակնկալում այս անգամ նոյեմբերի 1-ին քո մենահամերգին, եւ արդյոք տարիների ընթացքում փոխվում է տարիքային խումբը, որ ներկայ է գալիս քո ներկայ գտնում քո համերգների ժամանակ։ Ամեն տարի քել լինում է, այդպես չկա որ կոնկրետ, միգուցե որ սա սերտիկի երգի ավելի երիտասարդ հանդիսատես։ Սերտիկը չես երգելու փաստորեն։ Դե հերիք չի, այո, 6-7 տարի արդեն երգել եմ, ու մինչև հիմա էլ ուզում են, մի օր տղաս է եկել, ես ինչ երգես երգում պապա, այդ սերտիկը, ինքը անընդհատ Ֆոստերի համերգն է լսում, լուրջ բաներ ալես, հա, կոպիտ ասած տենց, չէ, սրտիկը չէ, արդեն ուրիշ ծրագիր, ուրիշ իմ ծրագիրը։ Ով են դրել երգացանկը, ծրագիրը դուք ներկայացնում եք Հայաստանից, ինձ հետաքրքիր այդ պրոցեսը ինչպես է կատարվում, օրինակ արդյոք դու ես ընտրում երգերը, ներկայացնում ես այստեղ համերգի կազմակերպիչներին, թե նրանց կողմից ասում են գիտես, այստեղ այս երգերն են սիրում, սրանք պետք է երգես, ինչպես է դա իրականացվում։ Էդի այդ փաստը ես գիտեք ինչի հետ եմ կապվում, ոնց որ դու չսիրես մի ուտելիք, քեզ բերեն ասեն, այս ուտելիքը ստեղ, այս թող մնա, այս մեկը երգ, ոչ սիրածը։ Ինձ թվում է որ պետք է հաշվի նստես, չէ, երևի տեղի։ Ես եմ ընտրել, ես եմ ընտրել։ Դե պետք է բան լինի, դու վստահ լինես։ Ամեն ինչը կապված է այդ համագործակցման հետ, ընդհանուր հաշվով, դե ամեն դեպքում մի քիչ տեղի հանդիսատեսը եւ Հայաստանը բնականաբար երկերն են, որ ոչ այսօր լսվել են, ծափեր են եղել այդ երկի համար, ու նոր երգեր, որ ակնկալում եմ, որ կարող է տրամադրություն հաղորդի հայ հանդիսատեսին, այդ աննպատակը։ Ես ինքս նոր երգերի ակնկալիքով ներկա եմ գտնվել սիրելի հեռուստատեսողներ այս մենահամերգին, Armenian Entertainment Production-ի նախորդ համերգն էլ Մարտին Մկրտչյանի փայլուն անցավ, որին եւս ներկա գտնվեցի եւ համոզվեցի, որ հիանալի աշխատանք եք կատարում, բրավո ձեզ եւ հաջողություն եմ մաղթում։ Հաղորդման ավարտին չեմ կարող չխնդրել, այստեղ կա կենթանի ձայնով երգող երգիչ, որը որ ցանկացած պահի, ցանկացած վայրում կարող է իր ձայնային տվյալները ցույց տալ եւ Հիշարձում եմ բազմիցս համոզվել եմ բազմիցս։ Կատարում եմ բազմին, կարող ես մի փոքրիկ կտա։ Ռեկլամ եք անում։
Մեծ սիրով ես երկում եմ անընդհատ լինում ա դեպքեր, որ էլի առիթա լինում, որ երկեմ ուղի եթերների ժամանակ, միշտ էլ երկում եմ ու չեմ էլ ուզում, որ բան մտածեմ, որ պետք ա ասենք ցույց տամ, որ երկում եմ, հա, կարծում եմ, որ դա արդեն հավաղուց են համոզվել քո երկրպագուները։ Ես սիրով եմ ուզում անեմ այդ ձեր խնդրանքը ու ասեմ սիրելի հեռուստադիտող, որ համերգի ժամանակ Սվետլանայից ես երգեմ երգելու ձեզ համար։ Շնորհակալ եմ, որ նշեցի, շատ ուրախ եմ։ Խորին շնորհակալությունս հայտնեմ, որովհետև դու ավելի սրտացավոր են ես միշտ վերաբերվել։ Շնորհակալ եմ, մեծ սիրով եմ աշխատել։ Այնպես ա ստացվել, որ մենք անընդհատ խոսում ենք երգերի համար։ Օվկիանոսից այս կողմից այն կողմ մեզ մոտ ստացվել է համագործակցությունը և ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ վերաբերմունքի համար։ Ես ուզում եմ բոլոր տղամարդկանց անունից հայ երգեմ իրանց սիրունների համար, գուսանշերա։ Սիրուններ մի քնեղելա, որ ես իմ յարին եմ գովում, սիրուններ մի քնեղելա, որ ես իմ յարին եմ գովում, դուք իմ դարդը չեք հիմանում, էլի յարիս եմ գովում, էլի փերուս եմ գովում, սիրունիք յարիս եմ գովում։ Ռազմիկ, դու Սանշերամից հիանալի կտորեր, շնորհակալ եմ, հաջողություն նոյեմբերի 1-ին կանալի համերգին, սիրելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար այսքանն էր, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, կունենանք նոր հանդիպումներ, մինչ այդ պատրաստում ենք նոյեմբերի 1-ին կանալի Ռազմիկ Ամյանի մենահամերգին Դոլբի թատրոնում, հաջողություն։